Արտահերթ ընտրությունները կխաղարկվեն Հայաստանը նորից արտաքին ուժերի պայքարի թատերաբեմում։ Արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջարկը քաղաքական ուժերի կողմից միանշանակ դրական արձագանք չի ստացել։ Խորհրդարանական ուժերից Լուսավոր Հայաստանը ունի իր առարկությունները։ Մյուս ընդդիմադիր ուժն էլ Բարգավաճ Հայաստանը նշում է, որ երկրում ներքաղաքական լարված իրավիճակի հանգուցալուծումը արտահերթ խորհրդարանական ընտրություններն են, բայց ոչ Փաշինյանի վարչապետությամբ։ Քաղաքագետ Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար Ռուբեն Մեհրաբյանը արձանագրում է. Հայաստանում անցկացվող ընտրությունները բացի ներքաղաքական խաղացողներից նաև մեծ հետաքրություն են ներկայացրել արտաքին աշխարհի համար։ Հիմա այդ հետաքրությունը ավելի մեծ է լինելու։ Ինչ վերաբերում է միջամտություններին, ապա նման բանի հնարավորություններն էլ ավելի շատացել են ներկայումս, ելնելով ստեղծված իրավիճակից։ Այդ հնարավորությունից ինչ աստիճանի կօգտվեն կամ չեն օգտվի, կապրենք կտեսնենք, բայց իրավիճակը այսպիսին է, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Հարցին կլինի արտաքին աջակցություն քաղաքական ուժերին և ինչ տեսակ աջակցության մասին կարող է խոս գնալ, քաղաքագետը պատասխանեց. Կապրենք, կտեսնենք։ Խոսելով այն մասին, արդյոք քաղաքական ուժերը կապավինեն արտաքին խաղացողներին, Մեհրաբյանը նշեց. Մենք տեսնում ենք, որ քաղաքական ներկայիս դաշտը լցված է աղբով, և այդ աղբը հաճախ հենց ուղիղ տեքստով կոչեր է անում արտաքին ուժերին կամ ողջ քաղաքական դաշտին, հավատարիմ լինել արտաքին ուժերին և հանկարծ չփորձել հավատարիմ չլինել ինչ-ինչ արտաքին ուժի։ Մենք այդ մասին արդեն բազմաթիվ հայտարարություններ ենք լսել։ Լսել ենք թե մամուլի հետ նրանց շփումների ժամանակ և թե հանրահավաքային հարթակներից։ Դա իր հերթին գայթակղություններ է ստեղծելու արտաքին ուժերի համար, իսկ կտրվեն այդ գայթակղություններին, թե ոչ, ժամանակը ցույց կտա։ ԳԽ պատգամավոր Ազատ Արշակյանի կարծիքով Հայաստանի Հանրապետության նկատմամբ կա արտաքին ուժերի ոչ թե ազդեցություն, այլ ճնշում։ Ես կասեի նաև Հայաստանը դարձել է արտաքին ուժերի պայքարի թատերաբեմ։ Նրանք առանց թաքնվելու, առանց քողարկվելու պայքարում են Հայաստանի Հանրապետության տարածքում Հայաստանի շահերի դեմ։ Օրինակ, ՆԱՏՕ-ի ներկայացուցիչ պետությունը ու ՀԱՊԿ-ի ներկայացուցիչ պետությունը Հայաստանի Հանրապետությանը թելադրում են վարկագից, հուշագրեր, հայտարարություններ։ Զինադադարի մասին հայտարարությունը դրա օրինակներից մեկն է։ Արցախում պատերազմը ևս դրանցից մեկն է։ Գլխավոր շտաբի պետի ու զինվորականների հայտարարության վերաբերյալ կարծիքները ևս արտաքին ազդեցության հետևանք են։ Ըստ իս, Հայաստանը չունի ապահովության, անվտանգության թաղանդ։ Օրինակ, եթե սահմանապահ զորքերը Հայաստանի Հանրապետությունում չեն, ինչի մասին է խոսքը։ Առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա. Արշակյանի դիտարկմամբ, Հայաստանի նկատմամբ գաղափարական, հոգեբանական դիվերսիաներ են կատարվում, ու Հայաստանը որևէ կերպ պաշտպանված չէ։ Ընտրությունները ևս անպայման կխաղարկվեն։ Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական ուժերը ընտրություններին պատրաստ են։ Պայմաններ չեն ստեղծվել ժողովրդավարական ուժերի քաղաքական կազմակերպությունների համար։ Դա նույնպես միջամտության արդյունք է։ Նիկոլ Փաշինյանը ընտրել է մեկ այլ ճանապարհ։ Նա այժմ վճարում է իր չափավորության համար։ Մեր զրուցակիցն է քաղաքագետ Կայծ Մինասյանը։ Ինչպես է գնահատում Հայաստանում ստեղծված իրավիճակը։ Կա ուժեղ բևեռացում և անհանդուրժողականության ձև, որը տպավորություն է ստեղծում, որ երկու ճամբարները ունենում են մի տեսակ դիրքի պատերազմ, մեծամասնությունը ավելի համասեր է թվում, բայց ցնցված է ռազմական պարտությունից։ Մինչդեռ ընդդիմությունը կարծես տարասեր լինի, բայց միավորված է Նիկոլ Փաշինյանին մերժելու ցանկությունից։ Հանրապետության հրապարակում և Բաղրամյան պողոտայում Բախումը երկու դիտողություն է առաջացնում իմ մեջ։ Մեկը հանգամանքային, մյուսը հիմնարար։ Հանգամանքային մակարդակում մենք ունենք այն զգացումը, որ ընդդիմության մեջ միասնությունը միայն ֆասադային է, կարծես Վազգեն Մանուկյանին չի հանգստացնում Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի խեղաթյուրված խաղը։ Նա զգուշացնում է միմյանց չսիրող երկու նախկին նախագահներից։ Նա նաև գիտի, որ հանրային անվտանգության շարժումը միատարր չէ, քանի որ ՀԱԴ-ի նման կուսակցությունները խաղադրույքներ են կատարում մի քանի սցենարի վրա։
Դաշնակցություն կուսակցության մեջ կա մի միտում, որը կցանկանար մարմնավորել երրորդ ճանապարհի մի ձև. Ոչ Նիկոլ, ոչ Վազգեն. Բայց այս մոտեցումը դեռ հասուն չէ, կարծես կուսակցությունում շատ ուշ է ցակել կամ շատ շուտ, քան ներկայիս ճգնաժամը. Մեկ այլ միտում շարունակում է հավատալ Վազգեն Մանուկյանին, մինչդեռ երրորդ միտումը վերաբերում է Ռոբերտ Քոչարանին. Եթե Աղվան Վարդանյանը և Ռուբեն Հակոբյանը երկու նախկին դաշնակցական պատգամավորները, որոնք պաշտոններ են զբաղեցրել Քոչարյանի վարչակազմում, չափազանց մոտ են հայտնվում ՀԴ-ին, սա Ռոբերտ Քոչարյանի և Հրանտ Մարգարյանի մերձեցման հստակ նշան է։ Մեծամասնության կողմից Նիկոլ Փաշինյանը իր դիրքերը առաջ տանելու համար ունի կարևոր քաղաքական և ինստիտուցիոնալ գործիքներ։ Վարչապետը իր կողմը միավորելու համար Թավշյա հեղափոխության շունչը վերափոխում է մարդկանց հետ ուղիղ կապով և անում է հնարավոր ամեն ինչ, որպեսզի կախվի երրորդ ճանապարհը, որը կարող էր մարմնավորել նախագահ Արմեն Սարգսյանը։ Սկզբունքորեն երկու ճամբարները իրականում մարմնավորել են հայկական քաղաքական սոցիոլոգիայի երկու հիմնական միտումները 150 տարի շարունակ. ով է հաղթում ազատագրման մեջ, քաղաքացիների պահանջը, հոգուտ անհատական հանրապետության հրապարակ և հիմնարար ազատությունների, թե հողային պահանջ, հոգուտ Հայաստան Արցախի միավորման Բաղրամյան պողոտայում։ Այս երկու հակումները կազմում են հայդատիստ, հայդատ համակարգի հիմքը, անհատների ազատագրում, թե տարածքների ազատագրում։ Քննարկման ակունքները կարելի է գտնել 19-րդ դարի վերջին հեղափոխական շարժման մեջ, և այն պարբերաբար վերադառնում է քաղաքական օրակարգ։ Ինչպես է գնահատում զինվորականության հատկապես գլխավոր շտաբի հայտարարությունը, ԳՇՊ-ի վարկագիծը և հրաժարականի պահանջը, արդյոք զինվորականությունը իրավունք ուներ խառնվել քաղաքականությանն առհասարակ։ Չեմ ուզում շատ մեկնաբանել այս ճգնաժամում զինվորականների դերը, խորհրդային ավանդույթի համաձայն զինվորականությունը միշտ էլ քաղաքական դեր է խաղացել, հայկական ավանդույթի մեջ նույնպես, բայց ամենից առաջ մենք պետք է հարգենք սահմանադրությունը։ Ես ամենամեծ հարգանքն եմ տածում մեր զինվորների նկատմամբ, բայց նամակի ղեկավարությունը պետք է ամենից առաջ մտածի բարեփոխումների արդիականացման և պաշտպանության խորհրդային մոդելից դուրս գալու մասին։ Վերջին հանրահավաքի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց վերջ Թավիշին, որքանով իրականում վերջ կտրվի Թավիշին։ Հեղափոխությունը երբեք խաղաղ չէ, անհրաժեշտ կլիներ 2018 թվականի գարնանից ավելի ամուր լինել հին ռեժիմի սահմանադրական դատարանի և դատական համակարգի հետ։ Նիկոլ Փաշինյանը ընտրել էր մեկ այլ ճանապարհ, նա այժմ վճարում է իր չափավորության համար։ Կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանի և Սերժ Սարգսյանի միջև համաձայնությունը խզված է։ Մարտի 1-ին ունեցած իր ելույթում Նիկոլ Փաշինյանը մեկ անգամ չնշեց Ռոբերտ Քոչարյանի անունը, բայց նա 3 անգամ սուլեց Սերժ Սարգսյանի անունը, ամեն ինչ ասված է։ Եթե լինեն արտահերթ ընտրություններ, արդյոք Հայաստանի հասարակությունը ունենալու է իրական ընտրության հնարավորություն, թե հիմնական պայքարը կրկին ծավալվելու է նախկինների ու ներկաների միջև։ Կա տարածք երրորդ ճանապարհի համար, բայց այդ տարածության մեջ զուրկ է մարդը ու այն գրավելու ունակուժը։ Եթե այսօր ընտրություններ անցկացվեին, ապա Նիկոլ Փաշինյանը այս պահին լավագույն դիրքում է դրանք շահելու համար, բայց նախկին ժողովրդականությունը չի ունենա։ Ընդդիմությունը հաղթելու քիչ շանս ունի և անկախ ամեն ինչից կդատապարտի արդյունքները։ Նիկոլ Փաշինյանը հնարավորություն ունի փոփոխել ընտրական օրենքը, ազգային ժողով մուտքի շեմը 5-ից 3-ի կամ 1% իջեցնելու համար։ Այս կերպ նա ցույց կտար, որ հարգանքով է վերաբերվում փոքրամասնությունների ձայներին, քանի որ բոլոր հակումները ներկայացված կլինեին խորհրդարանում, բայց միևնույն ժամանակ նա գիտի, որ առանց իրեն ընդդիմությունը չի կարող խորհրդարանական մեծամասնություն կառուցել, ուստի դա ձեռնտու է նրան անգամ լրիվ համամասնորեն։ Չպետք է մոռանալ Ռուսաստանի խաղը, որը այս պահի դրությամբ չի սատարում ընդդիմությանը, բայց քանի որ 17-ի դաշինքը չի կարող քննադատել Մոսկվային, ուրեմն Նիկոլին համարում է թուրքերի մարդ։ Սպյուրքը արդեն որևէ մասնակցություն դերակատարություն պետք է ունենա այս իրավիճակում։ Անհրաժեշտ է Սպյուրքի հայերի համար դյուրացնել քաղաքացիության հասանելիությունը։ Եթե Սպյուրքը մասսայաբար մասնակցի Հայաստանի ընտրություններին, նախագահական, օրենսդրական ամեն ինչ փոխվում է, բայց Հայաստանի քաղաքական էլիտաները չեն ցանկանում։
Քանի որ նրանք չեն ցանկանում կորցնել իրենց ունեցած քիչ ուժը։ Մենք պետք է գլոբալ մտածենք եւ դադարենք տեսնել սյուրքը ավանդական կազմակերպություններում եւ մարդասիրական գործողություններում։ Մենք նաեւ սյուրքում պետք է տեսնենք սկլերոտիկ կազմակերպություններից, քաղաքական, տնտեսական եւ այլ ոլորտներից դուրս գտնվող իրավասու անհատներ։ Հիմա շտապողականություն կա։ Ընկերներիս աչքիս առաջ զոհվում էին ու աչքիս առաջ իմ ընկերների մարմինների մասունքներն էին։ Ռազմական գործողությունների առաջին օրվանից մասնակցել եմ պատերազմին։ Պայթյունների ձայնից են կարտնացել։ Մեր համայնքից Մարտուն ու Բերթաշեն գյուղից կրակոցների ու պայթյունների ձայները լսել էին, երևում էին։ Կրակոցներից անմիջապես հետո գյուղացիները հավաքվեցին գյուղապետարանի մոտ։ Հետո ավտոմեքենաներով հասանք Մարտունի 3 զորամաս։ Պատերազմը վերհիշելով For Rights GTM-ին պատմում է ծնունդով Արցախից 32 ամյա Սևակ Մովսիսյանը։ Նա վիրավորում է ստացել նոյեմբերի 3-ին։ Վնասվել են Սևակի աղիները, թոքը, ձեռքը, ոտքը և մարմնի այլ հատվածներ։ ԱԹՍ-ի հասցրած հարվածից մարմնի տարբեր հատվածներում բեկորներ կան։ Մի քանիսը հանել են, մյուս մասն էլ առաջիկայում կհանեն։ Պատերազմի մասին դժվարությամբ է խոսում։ Պատերազմի օրերը միշտ հիշում եմ։ Ամենացավալի հիշողությունները ընկերներիս կորուստի հետ կապված դրվագներն են։ Ընկերներիս աչքիս առաջ զոհվում էին։ Մարտադաշտում նաև նոր ընկերներ ձեռք բերեցի, բայց իմ ճանաչած տղաների մեծ մասը զոհվեց։ Նա մտաբերում է իր վիրավորում ստանալու ակնթարթը, հարազատ ընկերների զոհվելու պահը։ Երբ ԱԹՍ-ն կրակեց, ես մեջքով էի կանգնած, գնացել էի տղաների համար ջուր բերելու։ ԱԹՍ-ն անսպասելիորեն հարվածեց ու ինձ շպրտեց։ Ես ընկա գետնին ու չէի կարողանում շարժվել։ Հետո մեր հարևան Մայիսին տեսա, նա կանչում էր. «Սևակ, արի», բայց ես չէի կարողանում շարժվել, ասացի չեմ կարող։ Տղաների մի մասն էլ վիրավոր ընկած էին կողքիս, ոմանք էլ զոհվեցին ու աչքիս առաջ իմ ընկերների մարմինների մասունքներն են», վերհիշում է Սևակը։ Վիրավորում ստանալուց հետո Սևակին նախ տեղափոխել են Մարտունու հոսպիտալ, ապա Ստեփանակերտի հիվանդանոց, այնուհետև Երևան Էրեբունի։ Նրա աջ ոտքը ծնկից մինչև ոտնաթաթը ընկած հատվածը չի զգում։ Սևակը այս օրերին բուժում է ստանում զինվորի տանը։ Նա իր մոր ու քրոջ հետ բնակվում է Երևանում, վարձով։ Տան վարձը ու կոմունալ ծառայությունները վճարելուց զատ նա ամեն օր մոտ 3000 դրամ է վճարում տանից զինվորի տուն հասնելու համար։ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից For Rights GTM-ին հայտնեցին, որ նման դեպքերում պետությունը տան վարձի կոմունալ ծառայությունների կամ ճանապարհածախսի փոխհատուցում չի իրականացնում։ Սևակի ընտանիքում աշխատում է միայն նրա եղբայրը, Սևակի հետ կողք-կողքի կրված սասունը, ստանալով շատ համեստ աշխատավարձ։ Ընտանիքը ֆինանսական խնդիրներ ունի, բայց Սևակի մայրը, տիկին Արմիդան, ասում է. «Անկախ ամենիչից լավատես են, որովհետև պետք է լավատես լինել»։ Նա սպասում է այն օրվան, երբ կվերադառնան հարազատ տուն, կապրեն այնտեղ, թեկուզ ադրբեջանցիներից մի քանի կիլոմետր այս կողմ։ Մասնագիտությամբ ծրագրավորող Սևակը այս օրերին էլ պարապ չի մնում, օնլայն դասընթացների է մասնակցում, թարմացնելով և ու հարստացնելով ծրագրավորման ոլորտից ունեցած գիտելիքները։ Նա նախկինում հանքում է աշխատել որպես ինժիներ, այժմ էլ նոր դասընթացների մասնակցելով հույս ունի կկարողանա աշխատել ու շարունակել հոգալ իր ընտանիքի մասին։ Սևակի մայրը ու քույրը ասում են, շատ են կարոտել Արցախը, բայց քանի դեռ Սևակի բուժումը չի ավարտվել, պետք է մնան նրա կողքին և խնամեն նրան։ Սևակն էլ իր հերթին վերականգնողական բուժման ընթացքում աշխատում է բոլոր վարժությունները ջանասինաբար անել, շուտ կազդուրվել, որպեսզի բժիշկները թույլ տան օր առաջ վերադառնալ հարազատ Բերթաշեն։ Սևակը հիացմունքով է խոսում բուր աշխատողների մասին։ Ասում է նույնիսկ մասնավոր կլինիկայում աշխատող իր ատամնաբույժը, իմանալով, որ ինքը պատերազմի մասնակից է, ասել է, Սևակը չպետք է որևէ վճարում անի։ Մի քանի անգամ էլ պատահել է, որ տաքսու վարորդները, տեսնելով, որ զինվորի տուն եմ գնում կամ այնտեղից եմ տուն վերադառնում, ասել են. «Բարի ճանապարհ ու առողջություն քեզ»։ Ասել են, չեն կարող ինձանից գումար վերցնել։
Այդ հոգատարությունը ու ջերմությունը որպես հայրենիքի պաշտպանի ասում է իրեն ուշ ու լավատեսություն է տալիս։ Շուտով կվերադառնամ Արցախ։ Պետք է այնպես անենք, որ ամեն ինչ լավ լինի։